Արձես, հարգելի գործընկերներ, հարգաժան տիկին նախարար, սիրելի ընկեր, սիրելի Մելանի, ողջունում եմ ձեր այս Հայաստան, սա Կանադայի արտաքին գործերի նախարարի երբևէ Հայաստան կատարած առաջին պաշտոնական այցն է։ Այն վկայությունը մեր երկու երկրների միջև ձևավորված բարեկամական հարաբերությունների, դրանց ընդլայնման հարցում և ապագայում առավել մեծ ձեռքբերումներ գրանցելու փոխադարձ պատրաստակամության, ինչպես նաև Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումներին Կանադայի աջակցության։ Մենք բարձր ենք գնահատում ձեր անձնական ներդրումը երկկողմ հարաբերությունների առավել խորացման գործում, ինչի արդյունքում այսօր ականատեսն ենք լինում Հայաստանում Կանադայի ռեզիդենտ դեսպանության բացմանը։ Այս որոշումը կայացվեց հիմք ընդունելով Կանադայի վարչապետի հատուկ բանագնաց Դիոնի Հայաստան կատարած այցի արդյունքում ներկայացված աջակցություն հայկական ժողովրդավարությանը զեկույցը։ Վստահ եմ, որ համատեղ ջանքերով կկարողանանք կյանքի կոչել նաև զեկույցում ներկայացված մյուս բոլոր առաջարկությունները, որպես յուրահատուկ ճանապարհային քարտեզ։ Հարգելի գործընկերներ, գոհունակությամբ պետք է նշեմ, որ Հայաստանի և Կանադայի միջև հարաբերությունները հիմնված են ընդհանուր արժեքների վրա, ինչպիսիք են ժողովրդավարությունը, մարդու իրավունքները և օրենքի գերակայությունը։ Սա համագործակցության լայն դաշտ է ստեղծում, ի նպաստ Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման և բարեկեցության ավելացման։ Առևտրի և տնտեսության ոլորտում համագործակցության ընդլայնման նպատակով մենք դիտարկում ենք Կանադայի առավել ակտիվ ներգրավվածության հնարավորությունները։ Պետք է նշեմ նաև միջխորհրդարանական երկխոսության և խորհրդարանական դիվանագիտության մասին, որոնք մշտապես կարևոր տեղ են զբաղեցրել մեր հարաբերություններում։ Մեր երկրների երկու ժողովրդների միջև կապերի զարգացման գործում իր դերն ունի նաև Կանադայի հայ համայնքը։ Թե երկում, թե հարաբերությունների խորացման, թե տարածաշրջանային կայունության ամրապնդման համատեքստում, մենք ողջունում ենք Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական առաքելությանը միանալու, նրա մաս կազմելու Կանադայի նախաձեռնությունը։ Այս վերջինը կցանկանայի հատուկ առանձնացնել, քանզի մեր տարածաշրջանը հիրավի կարիք ունի խաղաղության ապահովմանն ուղված անկեղծ և գործունք քայլերի, որոնք միտված կլինեն միջազգային գործընկերների կողմից իրավիճակի օբյեկտիվ գնահատականի, մեր ժողովրդի համար արժանապատիվ խաղաղության ապահովմանը և նոր արհավիրքների կանխմանը։ Տիկին նախարար, այս համատեքստում Հայաստանը բարձր է գնահատում Կանադայի սկզբունքային դիրքորոշումը, որն արտահայտվեց նաև մեկ ամիս առաջ սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված լայնածավալ ռազմական հարձակման ժամանակ։ Ցավալիորեն մեր միջազգային գործընկերների բոլոր ուղերձները արդարադարության միջազգային դատարանի իրավաբանորեն պարտադիր երկու որոշումները գործուն ազդեցություն չունեցան Լեռնային Ղարաբաղում իրավիճակի վրա և արդյունքում Ադրբեջանն իր շարունակական գործողություններով իրականացրեց Լեռնային Ղարաբաղի ամբողջական էթնիկ ստումը։ Հավելեմ, որ մենք վստահ ենք, որ առկա են կիրառելի մեխանիզմներ, որոնց արդյունավետ գործարկումը կարող է նպաստել տարածաշրջանում անպատժելիության մթնոլորտի հաղթարմանը և հայրենիքից զրկված ժողովրդի իրավունքների հասցեագրմանը։ Օգտվելով առիթից ցանկանում եմ երախտագիտություն հայտնել Կանադայի կառավարության այս դժվար պահին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների առաջնային կարիքների հասցեագրման նպատակով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով հումանիտար աջակցություն տրամադրելու համար։ Հարգելի ներկաներ, մեկ անգամ չէ, որ այս ամբիոնից վերահաստատել եմ Հայաստանի պատրաստակամությունը առաջ մղել խաղաղության օրակարգը, սատարել այդ ուղղությամբ մեր գործընկերների ջանքերին։ Այդ մասին այսօր խոսել ենք նաև նախարար Ժոլիի հետ։ Հայաստանն ակնկալում է, որ իր պատրաստակամությունը լիարժեք փոխադարձվի տարածաշրջանի մյուս երկրների կողմից, ինչպես նաև լիակատար գործնական աջակցություն կունենա մեր միջազգային գործընկերների կողմից։ Այդ կետ մենք հնարություն ենք տեսնում կարգավորել առկա խնդիրներն այն սկզբունքների վրա, որոնք իրենց արտացոլումը գտան Գրանադայի քարակողմ հանդիպման արդյունքներով ընդունված հայտարարության մեջ։ Այդ նպատակով առաջնային է Հայաստանի և Ադրբեջանի տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը, բացառելով առավելապաշտական նկարտումները, երկու երկրների միջև սահմանի սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով Խորհրդային Միության գլխավոր շտաբի ամենաթարմ քարտեզների վրա։ Եվ մենք շարգրգիրենք նաև տարածաշրջանային կապուղիների ապաշար ժապակմամբ, հիմնված երկրների ինքնիշխանության, իրավազորության վրա, ինչպես նաև համաձայն փոխադարձության հավասարության սկզբունքների։
Մի իրական խաղաղության խաչմերուկ ստեղծելով Հայաստանի Հանրապետության տարածքում։ Տիկին, նախար մենք քննարկենք նաև այլ հարցեր, բայց հասկանալով եզրափակեմ խոսքս, դեռ լրագրողների հարցերին էլ հնարավորություն կունենանք պատասխանել, ենթադրում եմ։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում այսօրվա մեր քննարկման համար եւ խոսքը սիրով փոխանցում ձեզ։ Thank you, Ararat. It's a pleasure to be here. Ararat, շատ հաճելի է Կրկին Հայաստանում լինել, դեպի ասացիք որ հանդիպումն է առաջին պաշտոնական այցն է, ասացիք արտաքին գործերի նախարարի Կանադայի, իմ երկրորդ այցն է, որովհետև այն ժամանակ արտաքին գործերի նախարար չէի, ֆրանկոֆոնիայի համար պատասխանատու նախարարն էի, և մեծ ուրախությամբ եմ հիշում այն հրաշալի կագատնաժողովը, որը հյուրընկալվեց Հայաստանի կողմից 2018 թվականին, այլ ժամանակներին հիրավի, բայց հրաշալի է, որ վերադարձել եմ։ Կանադայի և Հայաստանի բարեկամությունը հիմնված է ժողովուրդների միջև խորը կապերի վրա։ Անկեղծ ասած, ես վերադառնում եմ այստեղ, ինձ թվում է, թե ընտանիքիս գիրկը վերադարձած լինեմ։ Ավելի քան 60,000 հայկական ծագում ունեցող անձինք Կանադան հայրենիք են համարում, և Կանադայի հայկական համայնքը աշխույժ է, այն շատ դինամիկ է։ Այն էական ներդրում ունի մեր երկրի քաղաքների կյանքում, այդ թվում իմ հայրենի քաղաքի Մոնրեալի։ Կանադան կանգնած է Հայաստանի ժողովրդի կողքին, աջակցելով հայ ժողովրդի ինքնիշխանությանը և անկախությանը։ Մենք հավատում ենք ձեր ժողովրդավարական նկարտումներին և պատրաստ ենք աշխատել ձեզ հետ դրանք իրականություն դարձնելու ուղղությամբ։ Այսօր կարևոր հանգրվան է Կանադայի և Հայաստանի հարաբերություններում։ Ուրախ եմ նշել, որ մենք այսօր Երևանում պաշտոնապես կբացենք Կանադայի նոր դեսպանատունը։ Այդ խոստումը մենք հայ ժողովրդին տվեցինք անցյալ տարի, և այդ խոստումը պահել ենք։ Կանադայի դեսպանատունը տան շնորհիվ կանադացի դիվանագետներ կգան Երևան, որպեսզի այլ ավելի ամրապնդենք ու խորացնենք մեր հարաբերությունը և աջակցենք Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին։ Կանադան բարձր է գնահատում Հայաստանի ընթացիկ ճանկերն ուղղված խաղաղության և կայունության ամրահովմանը տարածաշրջանում, բայց մենք համակարծիք ենք, բոլորս ենք համակարծիք, որ դեռ ավելին պետք է անել։ Մեր շարունակվող աշխատանքի շրջանակում Կանադան կոչ է անում լիարժեքորեն հարգել Հայաստանի տարածքային ամբողջականությունը և վերահաստատում, որ շատ կարևորը խստագույնս հետևել ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքին։ Կանադան նաև շարունակում է կոչ անել Ադրբեջանի կառավարությանը հարգել Լեռնային Ղարաբաղից վերջերս տեղահանված հայերի վերադարձի իրավունքը և բարիկամք դրսևորելով ապահովել Լեռնային Ղարաբաղի անխոչընդոտ մարդասիրական հասանելիությունը էթնիկ հայերի անվտանգ վերադարձը ապահովելու նպատակով։ Մեր գործընկերների հետ միասին շարունակում ենք աշխատել, որպեսզի մեղմենք այս չհիմնավորվող ռազմական, քաղաքացական անձնականության ռազմական ակցիայի հետևանքները, քանի որ նրանք արդեն ամիսներ շարունակ տևող անօրինական շրջափակման հետևանքները գրում էին։ Մենք նաև շարունակում ենք աշխատել գտնելու տևական բանակցված լուծում հեսական մարդության։ Այսօր ավելի քան երբևէ կարևոր է, որպեսզի Կանադան և ամբողջ աշխարհը ցույց տան իրենց աջակցությունը հայ ժողովրդին։ 1915 թվականի հայոց ցեղասպանության հետևանքները կրած անձանց սերունդների համար, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղից հեռացած համայնքների համար, որի պատճառով առաջացավ այն մարդասիրական ճգնաժամը, որը տեսնում ենք այսօր։ Առավոտյան ես ծաղկեպսակ խոնարհելու արարողության մասնակցեցի հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրում, հիշատակ այն 1.5 միլիոն էթնիկ հայերի, ովքեր զոհվեցին 1915 թվականի ցեղասպանության ընթացքում։ Ուրախ եմ այսօր հայտարարել նաև, որ Կանադան ավելացնում է մեր մարդասիրական աջակցությունը Լեռնային Ղարաբաղից հեռացած անձանց, հասնելով այդ գումարը 3.18 միլիոն դոլարի։ Դրա մեջ մտնում է լրացուցիչ 1 միլիոն դոլարի ֆինանսավորում ՄԱԿ-ի պաշտպանների գարեգույն հանձնակատարի գրասենյակին, մարդկանց կյանքեր փրկող աջակցության նպատակով ևս 2.18 միլիոն դոլարի ֆինանսավորում Կարմիր խաչի միջազգային կոմիտեին, որը կօգնի մեղմել տառապանքը և հրատապ խնամք կազմակերպել նրանց համար, ովքեր անհրաժեշտ դրա կարիք ունեն։ Եվ վաղը ես կուղևորվեմ Ջերմուկ, որպեսզի անձամբ տեսնեմ մարդասիրական ճգնաժամի հետևանքները, կհանդիպեմ տեղահանված ընտանիքներին և կքննարկեմ տեղի առաջնորդների հետ իրավիճակը։ Մենք պետք է միասին ուղիներ գտնենք
Չի միասին աշխատելով բարելավենք իրավիճակային քաղաքացիական անձանց համար, ովքեր հարյուրամյակներ շարունակ այդ տարածաշրջանը իրենց հայրենիքն են համարել։ Ես սրտագին հույս ունեմ, որ մաջորդ անգամ երբ հանդիպենք, որպեսզի տոնենք խաղաղությունը, անվտանգությունը և բարեկեցությունը, որոնց մասին բոլորս ենք երազում և որոնց բոլորս ենք արժանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեկական հարցի հնարավորություն տանք լրագրողներին, ուղղակի խնդրեմ լրագրողները շատ կարճ հնչեցնեն հարցը, առաջինը ունենք կանադայից լրագրողներ։ First, you ask the question and I will ask the second question to Ազատություն. It needs to be translation, Neil. Sure. Hi, Neil Howard with CTV News. CTV News. Մարսես ձեզ է, դիկին ջոլի, Կանադայի արձագանքը անցյալ ամսվայ Ադրբեջանի լեռնային Ղարաբաղի ինքնակառավարման հարձակման մասին է և ավելի կոնկրետ, դուք մեկ ամիս առաջ նշեցիք, որ Կանադան Արցախի խնդիրը բոլոր հնարավոր դիվանագիտական սեղաններին դնում է և տեսնելով ինչ եղավ անցյալ ամիս Ադրբեջանի հարձակման լույսի ներքո, Կանադայի խորհրդարանում եղան քննարկումներ Ադրբեջանի ինքնակառավարման հնարավոր պատժան միջոցների, ձեր կառավարությունը լրջորեն դիտարկում է արդյոք այդ հնարավորությունը։ Նախ և առաջ, իմ այստեղ լինելը պատճառ ունի, ես այստեղ եմ, որպեսզի անպայման ամրապնդենք կապերը, հարաբերությունները Կանադայի և Հայաստանի միջև, մենք տանում ենք շատ կոնկրետ գործողություններով բացելով պատմության մեջ առաջին կանադական դեսպանատունը Հայաստանում, դիվանագիտական ներկայությունը Կանադայի նախկինում Մոսկվայից էր և իհարկե հիմա կարևոր է, որպեսի մենք երկրում ներկա լինենք, աջակցելու այս շատ կարևոր ժողովրդավարությանը, որին անհրաժեշտություն պետք է։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, այդ հարցին արդեն եմ պատասխանել, ասացի, որ ամեն ինչ դրված է սեղանին, դա ասելով հանդերձ մենք ակնկալում ենք, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը կհարգվի և մեզ համար դա միանշանակ հանգամանք է, որին մենք ուշադիր հետևում ենք։ Շնորհակալություն, Աստղիկ Բեդևյան, Ազատություն ռադիոկայան, հարցս Հայաստանի արտգործնախարարին եմ ուղում։ Պարոն նախարար, Բրյուսելում Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հոկտեմբերին ծրագրված հանդիպումը չի տեղի ունենա, չի կայանա, պաշտոնական պատճառաբանությունը ժամանակի սղությունն է։ Խնդրում եմ պարզաբանեք, ով ժամանակ չի գտել գնալ բանակցությունների Բրյուսել, եթե թե Ադրբեջանը, թե Հայաստանը իրենց նախնական համաձայնությունը Շարլ Միշելի տվել էին այդ հանդիպման հետ կապված, վարչապետը հույս էր հայտնել, որ Գրանադայում Ալիևի բացակայությամբ քառակողմ հայտարարության երեք հիմնական սկզբունքները Ալիևի հետ էլ Բրյուսելում կամրագրվեն, արդյոք հիմնական պատճառը, այսպես ասած, չկայանալու բրյուսելյան բանակցությունների այլ է, և օրինակ Ադրբեջանը նորից պահանջներ է առաջ քաշում, օրինակ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցը, այսպես ադրբեջանական պատկերացումներով, և եթե կան նոր ժամկետներ Բրյուսելի հետ կապված, խնդրում եմ ասեք, շնորհակալ եմ։ Շատ լավ, ձեր հարցի պատասխանը շատ ուղիղ է և կարճ ստերության, դուք հարցում եք, ով ժամանակ չի գտել, ակնհայտորեն Ադրբեջանի նախագահը, որով հետև մենք հիմա էլ պատրաստ ենք մասնակցել այդ հանդիպմանը, հուսամ իսկապես խնդիրը կոնկրետ ժամկետներն են և առաջիկայում հնարավոր կլինի նոր հանդիպման մասին, նոր ժամկետներ պայմանավորվել, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է այդ հանդիպմանը մասնակցել, ինչպես արդեն ասեցի, մենք շարունակում ենք հավատարիմ մնալ խաղաղության օրակարգին, ավելին ասեմ, մեծ դուք հիշատակեցի Գրանադայի հայտարարությունը, մեծ հաշվով Գրանադայի հայտարարության մեջ էլ նոր բան չկար, սա այն նույն սկզբունքներն էին կրկին արձանագրում, գուցե մի փոքր ավելի մանրամասնում, այն նույն սկզբունքները, որոնք արդեն իսկ հնչել էին Շարլ Միշելի կողմից երրակողմ հայտարարության արդյունքներով և այդ սկզբունքներին հուլիսի 15-ին, հա, և այդ սկզբունքներին այդ հայտարարությունից հետո չէին առարկել կամ որևէ այլ առարկող հայտարություն չէին արել ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, այսինքն մենք խոսում ենք նույն սկզբունքների մասին, մենք շարունակում ենք հավատացած լինել, որ հենց այդ սկզբունքներն են, որ պիտի ինքնեն խաղաղության հիմքում։
Կարող եմ ավելին ասել, մենք ոչ պաշտոնական շփումներ ունեցանք նաև Ադրբեջանի նախարարի հետ 2 օր առաջ Թեհրանում, և Հայաստանը շարունակում է պատրաստնել արագ շարունակել խաղաղության գործընթացը, այդ թվում և խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ. Մեր մոտեցումները հայտնի են և մեկ անգամ չէ, որ արել ենք։ Ինչպես ինքներդ ասեցիք, կարծես թե ժամանակի հարց է, առաջիկա օրերին մենք կտեսնենք։ Վստահելու հարց չկա պետությունների միջև հարաբերություններում, գոյություն ունի փաստաթուղթ, գոյություն ունեն պայմանավորվածություններ, կստացվի նոր պայմանավորություն, նոր հանդիպման, հանդիպման ընթացքում կտեսնենք։ Ժամկետների նոր առաջարկներ այս պահին չունենք։ Շնորհակալություն։